Ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր կրկին ցանկանում եմ անդրադառնալ գյուղատնտեսական ոլորտում առկա խնդիրներին։ Եթե կհիշեք, ապրիլի 5-ին տեսակոնֆերանսի միջոցով կապնվեցինք եւ զրուցեցինք գյուղատնտեսության տարբեր ոլորտներում աշխատող քաղաքացիների հետ, ովքեր ներկայացրեցին ինչպես տարիներ շարունակ կուտակված խնդիրները, այնպես էլ այսօրվա համավարակի եւ սպասվող ճգնաժամի հետ կապված որոշակի խնդիրներ։ Այդ խնդիրներով հետևողականորեն փորձեցի բարձրաձայնել նաև կառավարության մոտ, նամակներով դիմեցի մի քանի գերատեսչությունների, մի փոքր հիմա կցանկանամ այդ պրոցեսին անդրադառնալ։ Առաջին խնդիրը, որը շատ հուզում էր գյուղատնտեսներին, վերաբերվում էր աշխատուժի ազատ տեղաշարժի հետ կապված խնդիրներին, հենց համավարակով պայմանավորված։ Արարատյան դաշտավայրում արդեն իսկ սկսվել են գյուղատնտեսական հողագործության աշխատանքները, բայց այս մարզում աշխատում են նաև Արարատյան դաշտավայրում ընդհանրապես աշխատում են նաև Արագածոտնի և Շիրակի մարզից մեր քաղաքացիները, որոնք հիմա հնարավորություն չունեն գալ և իրենց աշխատանքը կատարել։ Այս հարցով դիմել եմ պարետին, պարոն Ավինյանին, որպեսզի որևէ միջոց ձեռնարկի հնարավորություն ձեռնելու համապատասխան խմբերին աշխատողների, խմբերով տեղափոխվել, որովհետև հակառակ պարագայում տաքսներով ուղղակի այս մարդիկ չեն կարող իրենց թույլ տալ այդ տեղափոխումը։ Մյուս խնդիրը, որը տարիներ շարունակ կուտակվել է, եղել է և շարունակում է այսօր էլ մնալ առօրյական, դա ոռոգման ջրի խնդիրն է։ Եվ եթե նախկինում մենք ունեինք կորուստների և ոչ պատշաճ երբեմն ջուրը օգտագործելու հետ կապված, այսօր մենք ունենք մեկ այլ կարգի խնդիր՝ ջոերի նոր պետերը ոչ միշտ են տիրապետում փաստորեն իրենց գործին և լրացուցիչ խնդիրներ են առաջացնում ջրը օգտագործողների համար, մասնավորապես նախորդ տարվա օգտագործած ծախսած ջրի աննկարագրելի շատ ծավալներ են կարծես թե ֆիքսել, և գյուղացիները, գյուղատնտեսները չեն համաձայնվում այս ծավալների հետ, ըստ պայմանագրի նաև չեն մուծում համապատասխան գումարը, և այսօր կանգնած են խնդրի առաջ, որ ջոյի պետերը սպառնում են նոր պայմանագիր այս տարի չկնքել և ընդհանրապես չմատակարել ջուր։ Ես կարծում սա անթույլատրելի է, և եթե կա նախկինում ինչ-որ պարտքեր, դրանք կարելի է դատական կարգով լուծել, բայց այսօր գյուղատնտեսին պետք է ջուր, որպեսզի նա կարողանա ցանի, վարի հողը և մենք ստանանք արդյունք վաղ թե ուշ։ Այս հարցով դիմել եմ պարոն Պապիկյանին, հուսով եմ շուտապույտ որևէ լուծում կգտնի, որովհետև արդեն սկսվում է այն սեզոնը, այն շրջանը, երբ պետք է ջրեն։ Ընդհանուր սպառման շուկաների հետ կապված մեծ մտահոգություն ունեին մեր քաղաքացիները, որովհետև այս պարագայում, համավարակի պարագայում նրանք վստահ չեն, որ ավանդական շուկաները, որտեղ նրանք վաճառել են իրենց արտադրանքը, ապրանքները, լինելու են և կարողանալու են կամ արտահանել, կամ ներսում ներքին շուկայում համապատասխան պահածոների գործարանների կողմից մթերումներ իրականացնել, և այս ամենի հետ կապված նաև վստահ չեն ինչ ցանել, որովհետև նույն հողատարածքի վրա ամեն տարի մի տարի ցանում են աղամբ, մի տարի լոլիկ, մի տարի վարունգ, և այս տարի չգիտեն ինչ ցանեն, և այս հարցով ես կարծում եմ շատ կարևոր է գիտական մոտեցումը և կառավարության ուղղորդումը, ելնելով առաջին հերթին երկրի պահանջներից, օրինակ նույն գյուղատնտեսները պնդում են, որ Ռուսաստանում, ռուսական շուկայում այս տարի ծորենի պակասորդ է լինելու, և հետևաբար մենք, քանի որ մեծամասամբ այնտեղից ենք ներմուծում ծորենը ալյուր ստանալու համար, միգուցե խնդիր լինի, և ելնելով հենց հայկական շուկայի պահանջներից ու նաև այն հեռանկարներից, որոնք միջազգային շուկայում, արտահանման շուկայում կարող են բացվել մեզ համար, ես կարծում եմ, որ արդեն Էկոնոմիկայի նախարարությունը, որ իր վրա կրում է նաև գյուղնախարարության ֆունկցիան, պետք է ուղղորդի համապատասխան տնտեսվարողներին, որպեսզի նրանք կարողանան ճիշտ կողմնորոշվել այս բարդ իրավիճակում և ճիշտ ոլորտներում իրենց ներդրումները անել։ Այս հարցով դիմել եմ պարոն Խաչատրյանին, Էկոնոմիկայի նախարար, և հուսով եմ շուտապույտ քննարկում կկազմակերպվի ոլորտի գոնե խոշոր տնտեսվարողների հետ, որպեսզի նրանք իմանան, որ ոլորտում իրենց գործունեությունը շարունակեն ծավալել կամ սկսեն ծավալել։ Հաջորդ խնդիրը, խնդիրների ցանկը, որոնք նամակով կրկին բարձրաձայնել և դիմել եմ, ուղղված են եղել պարոն Փաշինյանին, որովհետև այստեղ արդեն այն տիպի խնդիրներ են, որտեղ կարծում եմ իր անմիջական աջակցության, անմիջական ուշադրության կարիք ունեն։ Առաջինը կցանկանամ անդրադառնալ աջակցության ծրագրերին, որոնց մասին կառավարությունը խոսել է այս օրերին, 25 միլիարդ դրամ պետք է տրամադրվի գյուղատնտեսության ոլորտին, բայց դա արվում է բանկերի վարկերի տոկոսների սուբսիդավորման միջոցով, ինչը նաև պնդեցին մեր
քաղաքացիները գյուղատնտեսության ոլորտի, որ չի հասնում գյուղացում փաստորեն վերջնական նպատակին, այն քաղաքացիներին ուղղված էր այս աջակցության ծրագիրը, փաստորեն չի հասնում, ինչու, որովհետև բանկերը իրենց ստանդարտ ընթացակարգերով են գործում, որևէ փոփոխություն այդտեղ տեղի չի ունեցել, եւ տրամադրում են միայն վարկունակ քաղաքացիներին, ընդ որում այս փուլում նույնիսկ չեն էլ տրամադրում, որովհետև նույնիսկ վարկունակ քաղաքացիների պարագայում վստահ չեն կրկին սպառման շուկաները ինչպես են լինելու, եւ արդյոք մի քանի ամիս հետո այսին քաղաքացիների վիճակ են լինելու այդ վարկերը վերադարձնել։ Եվ այս պարագայում ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ հենց հիմա, երբ քաղաքացիներին պետք է ներդրում անել իրենց այգիներում, իրենց հողատարածքներում ցանք կազմակերպելու համար, նրանք չունեն այդ միջոցները, եւ բանկերը որևէ կերպ չեն տրամադրում, որ հետո էլ կառավարությունը այդ տոկոսները որևէ կերպ սուբսիդավորի։ Եվ ինչպես մենք առաջարկել էինք նախկինում, այս նույն միտքը հնչեցրեցին նաև գյուղատնտեսները, որ գյուղացին պետք է ստանա այս պարագայում, այս օրերին, այս իրավիճակում նախաճգնաժամային կամ արդեն ճգնաժամային անհատույց օգնություն պետությունից, և հենց անմիջապես ինքը պետք է ստանա, այլ ոչ թե միջնորդավորված բանկերի միջոցով, և դա կարող է նույնիսկ արտահայտվել տարբեր մթերքների տեսքով, հա, սկսած դիզվառելեքից, որի կարիքը արդեն իսկ ունեն մեր քաղաքացիները, վերջացրած պարարտանյութով, որի դիֆիցիտ կա արդեն այսօր Հայաստանի շուկայում, և գները անհասկանալի բարձացել են, անասնակեր կարող է դա լինել, սերմացու կարող է լինել, և այս ամենը կարելի է նաև ուղղորդման ճանապարհով անել, ելնելով, ինչպես քիչ առաջ նշեցի, երկրի պահանջներից, որոնք վաղը թե վաղը միսով մեր առաջ են կանգնելու, ու նաև միջազգային շուկաներում նոր բացվող հնարավորություններից։ Ընդհանուր այս խնդիրներն էին, որոնց մասին խոսել ենք մեր մեր համակաղակացիների հետ, գյուղատնտեսության ոլորտում աշխատող մեր քաղաքացիների հետ, դեռևս որևէ պատասխան ցավոք սրտի չենք ստացել մեր կառավարությունից, պատկան մարմիններից, բայց ինձ տեղեկացրեցին, որ ամենօրյա ռեժիմով այնտեղ քննարկումներ են գնում այս թեմաների շուրջ։ Դիմել եմ նաև ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահներին, Վազդատ Կարապետյանին և Բակեն Թունյանին, ազգային ժողովում կազմակերպելու նաև համապատասխան քննարկումներ, որովհետև ոլորտը իրոք կարևոր է, և ես ոլորտին այս պարագայում դիտարկում եմ որպես պարենային անվտանգության խնդիր, որովհետև հաշվի առնելով սպասվող ճգնաժամը համաշխարհային, հնարավոր է, որ գյուղմթերքը կամ ընդհանրապես ընդամթերքը արտահանելու և ներմուծելու նույնիսկ խնդիրներ մենք ունենանք, դրա համար ես կարծում եմ հիմա հատուկ շեշտադրում պետք է արվի պարենային անվտանգության վրա, ու այստեղ շատ կարևոր է հենց այսօր օր առաջ գործելը, որովհետև ցանկի ժամանակը հիմա է, և եթե հիմա մենք բաց թողենք ճիշտ ժամանակին ցանկ իրականացնելը, մենք հետո դա չենք կարողանալու որևէ կերպ լրացնել։ Հենց այսօր ինձ դիմում են շատ քաղաքացիներ, որոնք ունեն մեծ ծավալի հողեր, մի քանի 100 հեկտար, բայց դրա մի մասն են ընդամենը մշակում այս վերահոշյալ խնդիրներից ելնելով, կամ աշխատուց չեն կարողանում ներգրավել, չկարողանալով վարկ վերցնել, որպեսզի օրավարձով վճարեն այդ մարդկանց, և ստիպված միայն ընտանիքի անդամներով աշխատելով ընդամենը 10% են մշակում հողի, կամ վստահ չլինելով սպառման շուկաների կայունության վրա, կրկին շատ չնչին մասն են մշակում, չցանկանալով լրացուցիչ միջոցներ ներդնել այս պրոցեսներում, էլի ընտանիքի անդամներով մի 10-15-20%-ը, ինչը վերջում կարող է բերել մեզ իրական խնդիրների առաջ կանգնեցնել։ Հետևաբար կարծում եմ օր առաջ այս խնդիրներին լուծումներ գտնելը շատ կարևոր է։ Նաև շնորհակալություն հայտնեմ Վազդատ Կարապետյանին և Բաբկեն Թունյանին արագարձագանքելու համար, ամենայն հավանականությամբ մենք երկու շաբթի օրվա երկրորդ կես կունենանք ազգային ժողովում համապատասխան քննարկում, հրավիրելով նաև կառավարության պատկան մարմինների ներկայացուցիչների, և միասին փորձելով գտնել լուծումներ կամ տեսնելու արդեն կառավարությունում, եթե կան որոշակի լուծումներ, ինչ մտքերի են հանգել։ Շարունակելու ենք հետևել ոլորտի զարգացումներին, և պատրաստ եմ ցանկացած մեր քաղաքացիների հարցերին պատասխանել և դրանք բարձրացնել, եթե այդպիսիք կլինեն։ Շնորհակալ եմ բոլորիդ ձեր ժամանակը ծախսելու և այս լայվը տեսանյութը դիտելու համար։ Լավ մնացեք, հարգելի քաղաքացիներ, առողջ եղեք,
տանը մնացեք ու նաև հիշեցնեմ, որ Լուսավոր Հայաստանում արդեն գործում է թեժգծի ռեժիմով այսպես աջակցության կենտրոն, որով փորձում ենք մեր քաղաքացիներին ուղղորդել, թե պետական աջակցության ինչ ծրագրեր նրանք կարող են, ինչ ծրագրերից կարող են օգտվել։ Իմ էջում, Լուսավոր Հայաստանի էջում, Facebook-յան հրապարակել ենք հեռախոսահամարները, նաև անձնական նամակների միջոցով կարող եք գրել մեզ, և մենք կփորձենք ձեզ համապատասխան տեղեկատվական աջակցություն ցուցաբերել։ Լավ մնացեք, տանը մնացեք, ամեն ինչ լավ է լինելու։